Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Կորոնավիրուս և Արեմտյան Հայաստանը, մենք նման ենք մոլորված որբ երեխաներու, դերսի մի հայերը գոփացահայտեն իրենց արմատները։ Հայաստանի ներս կորոնավարակի հաստատված դեպքերու թիվը հասավ 160-ի, ահպեգիչները 4 անգամ քնտագոծել են սուրյական կառավարական բանակի թիրքերը հալևի տարածքին։ Գրենլանդայի սառցաթաշտերը արդարոց արագությամբ կհալին։ Արարատ սարի փեշերն իրենց քիր գոփացեր են չվող թռչուններու, իսկ Մնցուրի լեռները վայրի քարայծներու առջև։ Թուրքիան գտնլայնի իր զնուղական միջոցառումները առանց մեկուսացման հրաման կամ պաշտոնական կարանտին հայտարարելու։ Թուրքիա և Արևմտյան Հայաստանի տարածքին բնակող բնակչության գարկաբահությունը հնարավորություն կտա խուսափելու կորոնավիրուսի հետ կապված բարեդային ժամեն։ Քրավյան Արևմտյան Հայաստանի տարբեր շրջաններուն բարեդային ժամկոյություն ուներ ամբողջ 2019 թվականի ընթացքին, այն ժամանակ, երբ կորոնավիրուսի մասին խոսք անգամ չկար։ Այնուամենայնիվ կարելի է նշել, որ ցավոք Թուրքիա մեջ զոհերու թիվը այսօր կգազմե 9 մարդ և 670 մարդ վարակված է կորոնավիրուսով։ Արևմտյան Հայաստանը ելնելով բացառիկ և հաստատելով եթեմական բարդեզի սրբազան կանոնը, մինչև օրս այն դեռ կորոնավիրուսի պատճառով վարակման կամ մահվան թեփք չէ գրանցված, թեև բադահական մահվան թեփքեր տեղի ունենան այլ և այլ պատճառներով։ Այնուամենայնիվ հայկական նոր դարվա և քանանային գիշերահավասարի Կալսյան այսօրվան հետ մեկտեղ ցյունահալեն և չերմաստիճանի բարձրացում են հետո Արևմտյան Հայաստանի տարածքին միամբիդի զարկանա գործունեությունը, նույնիսկ եթե այս տարի զբոսաշրջությունը մեծ հարված հասցնե, ինչպես բոլոր երկիրներուն, այնպես էլ Արևմտյան Հայաստանին։ Ուստի մենք կրնանք Արևմտյան Հայաստանի մեր բնակչության խորհուրդ տալ, զգոն մնալու, ուշադրություն դարձնելու և հետևելու վարակի տարածման կանխարգելման բարձ կանոններուն։ Առողջությունը պահպանելու համար պետք է սնվել հավասարագշռված և բնական սնունդով, կատարել կանոնավոր ֆիզիկական վարժություններ, շնչարական վարժություններ, ինչպես և զբաղվել ինքնակենտրոնացմամբ։ Ինչ մնացեր Արևմտյան Հայաստանի մեջ հայկական ժառանգութենեն։ Ովքեր գաբրին մեր հողերու վրա, միան թյուրքերն ու քյուրդերը, թե հայկական արմատները կշարունակեն ձիլեր տալ։ Սպուտնիկ Արմինիայի զարդի լաոհադուկ նախագիծը գփորձե գտնել այս հարցերուն պատասխանները։ Սպուտնիկ Արմինիա, Նայիրի Հոխիկյան, երբևէ մտածե՞ր եք, որ նախորդ հարազկի սպիչարտերեն հետո պատմական հայրենիքեն ներս գրնան հրաշքով բրգված լալ հայրենագիցներ, որոնք մեկտար շարունակ քոյության և ինքնության գրիվ կուտան իրենց փնորանին մեջ։ Դերսի մի քյուղերեն մեկուն մեջ աբրող Սուատ Թինլերի ծնողները գոդորած են բրգվելու համար արիերես ընդուներ են ալիևականություն, զբաղվել թարպնակորձությամբ։ Սուատն այսօր դերսի մի ամենահայտնի թարպինն է, անոր քորձերը գզարդարեն դեղի լավակույն դուները։ Նույթ ամբողջությամբ կնակնթերցել մեր գայքեն։ Հայաստանի ներս մարդի 21-ին ժամը 10-ի թրությամբ նոր կորոնավարակով վարակվելու 160 թեպք գրանցվեր է, ասոր մասին գհայտնի Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդություններու և վերահսկման ու կանխարգելման ասկային կենտրոնը։ Հիշեցնենք, որ 3 հաղորդված վերջին տվյալներու համաձայն գրանցվեր էր կորոնավարակի 136 թեպք, ինչեն ետք թեպքերու թիվը աճել էր 24-ով։ Նոր վարակապանության հիվանդանոցի մեջ այս պահին ռենգենով հաստատված 11 թոքափորփի թեպք կա, ասոր մասին Facebook-յան ուղիղ եթերով հայտարարել է առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը, ավելցնելով, որ որևէ մեկուկյանքին բարեպախտաբար վտանգ չի սպառնար։ Ընդհանուր առմամբ մարտի 21-ին հաստատվել է կորոնավարակի 160 թեպք։ Սուրյո մեջ պատերազմող գոմերու հաշտեցման ռուսական գետրոնը կդեղեկացնե, որ անցյալ մեկ օրվա ընթացքին ահապեկչական խմբավորումները 4 անգամ քնտագոծել են սուրյական կառավարական ուժերու թիրքերը Իդլիբի ապարազմականացման կոդի սահմաններուն։ Հրետագոծվեր են Հալեպ նահանգի Քաֆերթալի, Աջելի, Ուրումես Սուկրա բնակավայրերը։ Հարցակումները իրականացվել է ջբհթը Նուսրա ահապեկչական խմբավորումը, զոհերու մասին թերթեգություններ չկան։ Գիտնականները գիտեին, որ անցյալ դարվա արդարոց լակ եղանակի պատճառով Գրենլանդայի սառցաթաշտերու հալելու առաքությունը անչափ բարձր պիտի ելա, բայց անոնք չէին գրահեր, թե որքան, մինչև որ ստացան և մշակեցին արբանյակային տվյալները, գփոխանցե հայ թեքը։ Գադարված հաշվարկներու համաձայն 2019 թվականին Գրենլանդան գործընծուցած է 600 միլիարդ տոն սարույց, սա վիթխարի թիվ է, որ կհամապատասխանե ձովի մագարտակի բարձրացման 2.2 մմ-ով։ Համեմատության համար 2002-2019 թվականներու ժամանակահատվածին Գրենլանդան ամեն տարի զերկվել է 268 միլիարդ տոն սարույցեն, անցյալ մեկ տարվա գորուստի գեսեն բագաս։
Քարնան Խալուստով Արարատների ստորոդին գտնվող ազգային արգելոցը կքունավորվի չվող թռչուններու վերաթարցով։ Ազգային արգելոցը, որ ամեն տարի Քարնան կգենթանանա թռչուններու վերաթարցով, ամբողջամար պիտի հյուրընկալի տասնյակ տեսակի թռչուններ։ Չրարատ վայրերը շատ կարևոր են թռչուններու համար։ Չվող թռչունները հարավային գիսակունտ են գուքան մեր բնակության վայրը՝ հյուսիսային գիսակունտ։ Մինչև այժմ իկտիրի մեջ իրականացված հետազոտություններուն հայտնաբերվել է թռչունների 276 տեսակ։ Կարևոր տեսակներու շարքին կարելի է տեսնել ջերմակարակիլ, սևցին, պազե և այլ քիշադիչ թռչուններ։ Մնցուրի լեռներուն վրա տեսախցիկի գոմեն նկարահանվեր են որսն արգելված վայրի այծեր, որոնք պաշտպանության տակ վերծված են ոչնչացման վտանգի պատճառով։ Տեսախցիկի զանոնք նկարահանները բարձրացիր դիրքերու վրա, զառիթափ ժայռերու վրա սնվելու ժամանակ։ 42674 հեկտար գազմով մնցուրի տարածքը գհյուրընկալի բազմաթիվ կենդանիներ, ինչպիսիք են վայրի այծը, արջը, քայլը, աղվեսը, լուսանը, չրասամույրը և վայրի խոզը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ձեզի կներկայացնենք Նուբար համույթ «Մարալ շիշո» ստեղծագործությունը։Հավաքական ողջական տարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։